լսել եք։ Ես չեմ կարի, չեմ լսել ոչ մի ձայնագրություն։ Իսկ խոսեցիք իր այդ կաշառքի վրա։ Մի քիչ հետ կկանգնեք, կանենք նկարենք հետ։ Ասում են, որ դա 2024 ինքը չի եղել համայնքապետ, այդ ժամանակվա նա վերաբերում։ Դե ասում են, ուրեմն այդպես է։ Իսկ դուք կապում եք սա Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովի Միանշանակ, միանշանակ։ Այսինքն որոշակի գործընթացներ վաղուց կային, որ ուզում։ Մենք շարունակել ենք աշխատել, մենք գիտենք, որ աշխատանքը քաղաքապետարանի կշարունակվի, բայց արտադրություններ կվեր։ Ո՞վ է ասում, չի, գործադիր չէ։ Փոխքաղաքապետն է հայ։ Այսօրվա մասն էր միայն խոսքը։ Այո։ Պարոն Մանուկյան, բայց այն մյուս 7 անձինք, ովքեր ձերբակալվել են, քաղաքապետարանի աշխատողներ են, թե ոչ։ Հարգար ջան, ես ոչ մի բան չգիտեմ, ամբողջ այդ Դուք ժամ այդտեղ չեք եղել։ Եղել եմ, բայց երրորդ հարկից ներքև չեմ իջել ես։ Դռները փակ, երրորդ հարկի ոչ մուտք, ոչ դուրս, ոչ ներս։ Այդտեղ ենք եղել մինչև Շնորհքով էին քաղաքապետի, ներխուժել մինչև քաղաք իրավապահները, թե ոչ։ Դե չէ, բան չէ, չենք նկատել Տեսան այդպես։ կոտրված ապակիներ։ Ինչ տարան Այդ դուրս հետո։ տանելուց կոտրեցին, բոլոր դռներն ու ապակիները տարան։ Ինչ տարան, օրինակ, հակակոռուպցիոն կոմիտեն շենքից ինչ է տարել։ Ես չգիտեմ, համակարգիչներ է տարել։ Ես չեմ էլ տեսել ինչ է տարել։ Դուք այդ պահին աշխատավայրում էիք, երբ Այո։ մտան։ Բայց ՔՊԱ-ականներն արդեն կարծես թե վերդիկտ են տվել, Որի՞նց։ գրառումներ են անում, ասում են կաշառակեր է բացահայտվել։ Դե կաշառակերը իրենք են։ Ձայնագրություն կար, ճիշտ հասկացել, ներկայացվել է Ձայնագրությունը ես չեմ տեսել, չեմ էլ լսել, չեմ Հա, էլ դուք կարող չեք լսել, բայց նախաքննական մարմինը ձայնագրություն է Ես ոչ մի հրապարակել, բան չեմ պարոն կարող Ղուկասյանի ձայնն է ձայնը։ դա։ Դուք այսինքն Ես չեք չեմ հավատում լսել պարոն դա։ Ղուկասյանից, որ Ես չեմ կաշառք հավատում լսի։ պարոն Ղուկասյանից կաշառքի մասին խոսակցություն անգամ, որովհետև պարոն Ղուկասյանը բոլոր խորհրդակցությունների ժամանակ ապարատին ասում է, որ չփորձեք։ Դե պարոն Ղուկասյանը հո երեխա չէ 2 տարեկան, ինքը շատ լավ գիտի, որ ԿՊ հսկողության տակ նման բաներ ով կանի, չկա տենց բան, չկա տենց բան։ Հիմա ինչ գործընթաց է Այսինքն հաջորդ սրանից ենթադրում է, որ կկալանավորեն, հա, եթե քաղաքական հետապնդում Ես չեմ կարող, դրանք ես չգիտեմ ինչ կմտածեն, բայց կալանավորեն, չեն կալանավորի, մենք գործընթաց ունենք անելու, բնական Այսինքն առանց քաղաքապետ Գյումրի կկառավարեք։ Կփորձենք Գյումրին կառավարել, քաղաքապետն էլ արագ կազատվի։ Բա որ չազատվի։ Կազատվի։ Եթե չազատվեց, ինչ Գործընթացը ցույց կտա, ժողովուրդ, ես ոնց Չէ, կարող եմ նկատի ունեմ, նկատի ունեմ Ցուցելն ինչ որ աջակցության Միգուցե ոչ մի բան չի բացառվի, բա ինչ պիտի անենք, արդարություն պիտի պահանջենք։ Չէ, իմ հարցը այլ է, գործընթացները ինչպես են հաջորդել։ Օրինակ, նոր քաղաքապետ պետք է որոշել, Ես չեմ ընտրություններ կարող պետք է լինեն։ գործընթացների, չէ, դուք ախր Օրինակ, ասում եք այն ինչ խոսում է Սարիկ Մինասյանի Լավ էլի թեկնածությունի հետ Սարիկ կապված։ Մինասյանը թող գնա իրեն մասին մտածի, Սարիկ Մինասյանը այդտեղ ինչ գործ ունի։ Սարիկ Մինասյանի խմբակցությունը չի ընտրվել, ինքը նրանք ոնց կարող Սարիկ Մինասյան։ Հնարավոր է ճնշումներով վախեցնելով Չէ, փորձեն չի, ավագանու անդամներին։ Լավ էլի մի նման հարցեր տվեք առանց Դե նման քննարկումներ էլ կան դրա համար։ Չկա, չէ։ Իսկ հիմա պատրաստում եք ներս մտնել։ Չգիտեմ, տեսնենք։ Ուղղակի աջակցություն։ Կտեսնենք, ժողովուրդ ջան, ես չեմ կարող այս բանին ասել, ոնց ընթացքը կգնա կորոշի։ Այսինքն դուք Վարդան Ղուկասյանի ազատությանը չեք կասկածում։ Բացարձակ չեմ կասկածում։ Եվ սա համարում եք քաղաքական հետապնդում։ Այո, միանշանակ, մենք արդեն տեղեկացրել ենք համապատասխան։ Ում որ պետք է, ամբողջ աշխարհը տեղյակ է։ Այսօր ձերբակալված քաղաքացիներից նորություն Դե դատապարտի կամ իրեն գնահատականը կասի, ինչ պետք է անեն։